Բարև ձեզ, եթերում հիշողության թարմացումն է։ Օրեր առաջ նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց մի օրինագիծ, որը ըստ էության հրաժարվեց սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորություններից մեկից։ Այն է, օրենքը կարող է մտնել ուժի մեջ առանց նրա ստորագրման։ Խոսքը վերաբերում է սահմանադրության փոփոխություններին վերաբերող օրինագծին, որը շատ քննարկվեց և շատ փորձագետներ և իրավաբաններ այն որակեցին որպես հակաօրինական և հակասահմանադրական։ Եվ ըստ երևույթին ստացվում է այնպես, որ Արմեն Սարգսյանը պարտապես չուզեց մտնել այս ամբողջ կատարված գործընթացների մեջ և համաձայնեց առաջարկված այս օրիգինալ տարբերակի հետ և դրեց իր ստորագրությունը այդ նախագծին։ Եվ Տաթև, ինչպես բուն նախագիծը դեռ քննարկման փուլից այսպես մեծ քննադատությունների էր արժանանում, նաև մեծ քննադատությունների արժանացավ նախագահ Արմեն Սարգսյանի ստորագրությունը, եւ շատերը վստահ էին, որ այնուամենայնիվ նախագահը այն կուղարկի սահմանադրական դատարան սահմանադրականությունը ստուգելու համար, որովհետեւ մի շարք իրավաբաններ եւ փորձագետներ պնդում են, որ այս նախագիծը հակաօրինական, հակասահմանադրական է և որոշ կետեր է խախտում։ Բայց այմա արձանագրենք, որ ունենք փաստ, որ նախագահ Արմեն Սարգսյանը ոչ միայն այն չուղարկեց սահմանադրական դատարան, այլ նաև այսպես չլսեց մասնագետների կարծիքը, քննարկում անգամ չկազմակերպեց և շատ հապճեպ կերպով այն ստորագրեց կես գիշերին։ Եվ այստեղ առաջարկում եմ թարմացնել հիշողությունը նախագահ Արմեն Սարգսյանի վերաբերմունքի մասին, թե նա ինչ էր կարծում իշխանության համաչափ բաժանման մասին։ Ցանկացած երկում, երբ որ խոսում են երկրի կայունության, երկրի նկատմամբ քաղաքացիների վստահության մասին, ապագայի նկատմամբ ամուր և պետական կառուցումներ ունենալու մասին, ապա մի քանի հիմնարար խնդիրներ կան, դրանցից մեկը իշխանության հավասար բաշխումն է, շատ էական է, տարբեր ոլորտների, տարբեր կառույցների միջև, տվյալ դեպքում հավանաբար ազգային ժողով, կառավարություն և նախագահ, որքան այդ լիազորությունները հավասարաչափ տրամաբանորեն սահմանադրության սահմաններում բաշխված լինեն, անկայն համակարգը ավելի կայուն է։ Ըստ էության, այս օրենքը ստորագրելուց հետո այսպես շատ բուռն քննարկումներ, քննադատություններ հնչեցին Արմեն Սարգսյանի հասցեին, ընդհանուր նրան մեղադրում էին իշխանությանը համագործակցելու, նաև ինչ-որ չափով իշխանության կողմից շանտաժի ենթարկվելու մեջ, նաև նշվում էր, որ նա անգամ չի պայքարում իր լիազորությունների համար և թույլ է տալիս պարզապես, որ իշխանությունը սահմանափակի իրեն վերագրված լիազորություններից մեկը։ Եվ Տաթև, սա այսպես առաջին վիճահարույց նախագիծը չէր, որը ստորագրեց նախագահը, սրանից առաջ նաև հանրաքվեի վերաբերյալ օրինագիծն էր, որը նախագահը ստորագրեց, և էլի դրանից հետո բուռն քննադատությունների արժանացավ, և այսօր առաջարկում եմ առհասարակ անդրադառնանք նախագահի գործունեությանը սկսած այն ժամանակից, երբ Հայաստանի 3-րդ նախագահը նրան առաջարկեց դառնալ Հայաստանի 4-րդ նախագահ, և այս դեպքում խորհրդարանական երկրի նախագահ։ Այո, եւ հատկապես հատկանշական կլինի նաեւ այսպես վերհիշել եւ նաեւ թարմացնել հիշողությունը, թե ինչ գնահատականներ էր տալիս այս կամ այն հարցի վերաբերյալ Արմեն Սարգսյանը, ինչ էր կարծում, թե ինչ պարտականություններ ու լիազորություններով պետք է օժտված լինի նախագահ խորհրդարանական երկրում, եւ նաեւ տարբեր կասկածելի այսպես խնդրահարույց իրավիճակներում ինչ կոչեր եւ հորդորներ էր հնչեցնում։ Սահմանադրության 2015 թվականի փոփոխությունների արդյունքում սահմանված կարգով 2018 թվականի ապրիլի 9-ից նորընտիր Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի կողմից իր պաշտոնը ստանձման օրվանից Հայաստանի Հանրապետությունը կիսանախագահական կառավարման ձևից անցավ խորհրդարանական կառավարման ձևի։ Սահմանադրության 123-րդ հոդվածը սահմանում է. Հանրապետության նախագահը պետության գլուխն է, Հանրապետության նախագահը հետևում է սահմանադրության պահպանմանը, Հանրապետության նախագահն իր լիազորություններն իրականացնելիս անաչառ է և առաջնորդվում է բացառապես համապետական և համազգային շահերով, Հանրապետության նախագահն իր գործառույթներն իրականացնում է սահմանադրությամբ սահմանված լիազորությունների միջոցով, Հանրապետության նախագահի լիազորություններն ամրագրված են սահմանադրության 5-րդ գլխում, ինչպես նաև սահմանադրության 93-րդ, 149-րդ, 150-րդ, 155-րդ, 166-րդ, 169-րդ և 206-րդ հոդվածներով։
Այլ կերպ ասած, նախագահը հիմնականում կառավարության և վարչապետի նշանակումները կամ այլ որոշումները ստորագրողն է։ Բայց ամեն դեպքում, ըմա ինչպես դու ներկայացրեցիր, անլիազորությունները, որ ունի հանրապետության նախագահը, դրանք թեկուզ և սահմանափակ են, բայց նաև արձանագրենք, որ հանրապետության նախագահը ունի լիազորություններ, մասնավորապես եթե ինչ-որ խնդրահարույց օրինագիծ է, այս դեպքում նա կարող է այն չստորագրել, ուղարկել սանրադրական դատարան կամ այլ տարբերակներ գտնել այդ հարցի շուրջ, այսինքն այնպես չէ, որ որևէ լիազորություն կամ հետ ուղարկել կառավարություն։ Տաթևար հասարակ նախագահի լիազորությունների վերաբերյալ քննադատությունները նոր չեն։ Դրանք սկսվեցին դեռ նախորդ իշխանության օրոք, երբ ընդունվեցին սահմանադրական փոփոխությունները, ոչ դրա նախագահը շատ ավելի քիչ լիազորություններ ունեցավ, եւ հիմնականում այդ քննադատությունները հնչում էին այն ժամանակվա անդիմադիրների կողմից, մասնավորապես Նիկոլ Փաշինյան ներ միշտ քննադատում, որ նախագահը քիչ լիազորություններ ունի, եւ հիմա կարծես թե իրենց կարծիքով նախագահը այսպես իշխանությունների կամքը կատարողն է դարձել։ Բացի լիազորություններից, ես եթե հիշում եմ, նաեւ շատ այսպես քննարկումների առիթ էր դարձել նախագահ Արմեն Սարգսյանի քաղաքացիության հարցը եւ մասնարոպես ելք խմբակցությունը եւ հատկապես Նիկոլ Փաշինյանը շատ շահարկում են այդ հարցը եւ երբ նա դեռ նոր էր առաջադրվել որպես նախագահ եւ հետո արդեն երբ որ ընտրվեց նախագահ Նիկոլ Փաշինյանը շարունակում էր կրկնել, որ Արմեն Սարգսյանը նախագահ է դարձել օրենքի խախտումով։ Սահմանադրականությունը այլևս ձեր կուսակցության համար որևէ նշանակություն չունի։ Եթե սահմանադրությունը չեք կարդացել, գոնե Իվան Վասիլևիչը փոխում է մասնագիտությունը, ֆիլմը նայել եք թե չեք նայել, պարոն Աշոտյան։ Որտեղ գալիս է ասում, voice-ը զբունտավալեց, ցայր ասում է, «Ի նաստայաշի»։ Այսինքն Իվան Գրոզնու ժամանակներից այս առանցքային հարցը ցայր, նաստայաշի չէ, «Ի նաստայաշի»։ Դրանից հետո այլ հրապարակում, երբ նախագահը եւ Նիկոլ Փաշինյանի իշխանապահության օրերին այսպես հանդիպեցին իրար, դրանից հետո կարծես թե այլևս Նիկոլ Փաշինյանի կողմից այդ կասկածները չհնչեցին, գոնե մենք այդ մասին չենք լսել, այո, հրապարակային չեն եղել, հետո իրենց առանձին հանդիպումների ժամանակ այդ մասին ինչ են խոսել, ոչ ոք չգիտի։ Հիմա առաջարկում եմ վերհիշել նախագահի այսպես կարծիքի դիրքորոշման մասին, թե նա ինչ էր մտածում երկրի զարգացման մասին այն ժամանակ եւ հիմա։ Թանկագին բարեկամներ, ես մեծապես գնահատում եմ այն վիթխարի աշխատանքը, որ մեր ժողովրդի տոկունության, համբերության եւ հերոսության շնորհիվ ու շատ հաճախ նաեւ մեծ զրկանքների գնով վերջին 3 տասնամյակի ընթացքում կատարվել է հանրապետության 3 նախագահների՝ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ։ Ժամանակն իհարկե լիակատար գնահատական կտա մեր անցած ուղին, սակայն այսօր կարելի է ամենայն անաչառությամբ եւ վստահությամբ ասել, որ ԽՍՀՄ փլուզման պայմաններում Սպիտակի ավերիչ երկրաշարժի, Արցախի գոյամարտիկ քայքայված տնտեսության ու շրջափակման պայմաններում այնուամենայնիվ մեզ հաջողվեց ստեղծել պետական կուռ համակարգով, բաց հասարակության գաղափարով և համամարտկային արժեքներով առաջնորդվող երկիր։ Շնորհակալ եմ։ Երկիր, որն իրավամբ վայելում է համաշխարհային հանրության հարգանքը և վստահելի գործընկերոջ համբավը։ Փաստորեն, ինչպես տեսանք, Արմեն Սարգսյանը այսպես երթնակալության ժամանակ նորից շատ ընդգծում է եւ այսպես հրապարակային օրեն հայտարարում է, որ նախկին 3 նախագահերը մեծ ավանդ ու վաստակ են ունեցել երկրի զարգացման առումով եւ կարող ենք ասել, որ հասել ենք մի վիճակի, երբ ունենք ժողովրդավար երկիր, որի հետ միջազգային հանրությունը հաշվի է նստում։ Բայց անմիջապես հենց իշխանապահությունից հետո Արմեն Սարգսյանը ասում է, որ հիմա ունենք նոր Հայաստան, որը ժողովրդավար է։ Այո։ Իհարկե ապրում ենք նոր Հայաստանում։ Գիտեք ինչ, ընդամենը մի 2 ամիս առաջ, երբ որ հանրապետության նախագահ առաջարկեց ինձ հանրապետության 4-րդ նախագահի թեկնածու լինել, եւ այս ժամանակ խնդրեցի, սկսեցի հանդիպումներ ունենալ, քննարկումներ
առանձին անհատների կազմակերպությունների մարդկանց հետ, ինձ հուզող հիմնական հարցերից մեկը նաև այն էր, որ մարդիկ ազատությունը չունեին սեփական կարծիքը արտահայտելու կամ հաճախ դեպքում, եթե ունեին այդ կարծիքը, չէին արտահայտում, քաղաքացիական դիրքորոշում չունեին եւ թվում էր, թե հանրապետություն ու հանրապետության ներսում քաղաքացիների շրջանում ինչ որ ազատության տարերի պակաս կա, եթե ճիշտ են այս բառերը իհարկե։ Եվ ընտրվելուց հետո որպես նախագահ իմ առջև դրված հիմնական մի շարք խնդիրների շարքում ունեի նաև մեկ կարևոր խնդիր՝ հանրության ներսում քաջալերել սեփական կարծիք ունենալ, արտահայտել քաղաքացիական դիրքորոշում ունենալ, այսինքն ստեղծել մի իրավիճակ, երբ որ յուրաքանչյուր անձ, մանավանդ մեր երիտասարդները, մեր ապագան ունենան հնարավորություն ոչ միայն կարծիք ունենալու, այլ նաև այդ կարծիքը արտահայտելու։ Եվ Տաթև, եթե նկատած կլինես, իշխանափոխությունից հետո, չնայած որ նախագահի պաշտոնը քաղաքական պաշտոն է, նա միշտ այսպես խուսափում է որևէ մեկնաբանություն տալ երկրի համար կարևոր իրադարձությունների վերաբերյալ։ Եվ ոչ միայն հայտարարություններ չեն լինում նախագահի կողմից, այլ նաև շատ կեպազրույցների ժամանակ, երբ լրագրողները հնարավորություն են ունենում նախագահին հարցեր տալ, կոնկրետ հարցերին է խուսափում պատասխանել նույնիսկ։ Եվ նկատենք, որ վերջին շրջանում առհասարակ այսպես խուսափում է լրագրողների շփումից։ Այո։ Բայց դրա փոխարեն նաև կարող ենք տեսնել, որ ինչպես օրինակ Արմեն Սարգսյան իր նստավայրում հյուրընկալում երեխաներին, նրանց հետ պահպաղակ ուտում, հետո օրինակ Ամուսարի հանքի դեմ պայքարող ակտիվիստների հետ Պարոններ նախագահ, այո, նախագահականի մոտ։ Դրանից հետո ամերիկյան բուրգերը պատրաստում նորից երեխաների համար, եւ այդ ամեն ինչը համարում է շատ նորմալ եւ այսպես նախագահի լիազորությունների շրջանակներ։ Այո, եւ այսպես բարի կերպար է ստեղծում հասարակության մոտ։ Գիտեք ինչ, հանրապետության նախագահ երեխաների հետ պետք է անի, իրեն պետք է երեխա զգա, պատանիների հետ պետք է զգա պատանի, եւ եթե կարիք կա պետք է իրենց հետ խոսի եւ բարի, մեծերի հետ պետք է բայի որպես մեծ, զինվորի հետ որպես զինվոր, ես չգիտեմ թե ինչպես պետք է բայի ժուրնալիստների հետ, եւ ձեր հետ պետք է բայի ուղղակի ազատ եւ ազնիվ, ճիշտ է, եւ հարցերի պատասխանի, քանի դեռ նախագահ է, երբ որ նախագահը դադարելուց դադարեմ լինել նախագահ, ինչ ուզեք կասեմ, հիմա կասեմ այն, ինչ որ ճիշտ է, այն, ինչ որ պետք է, եւ այն, ինչ որ Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունների եւ իր էության մեջ է։ Արի մի քանի այսպես դեպքեր առանձնացնենք Տաթև, երբ նախագահի խոսքը իսկապես կարող էր վճռորոշ լինել, օրինակ կհիշես, երբ Նիկոլ Փաշինյանը այսպես կոչ արեց դատարանները շրջափակել, այդ ժամանակ բոլորը իրենց անհանգստությունները, մտահոգությունները արտահայտեցին, նաև մարդու իրավունքների պաշտպանը եւ այլ իրավապաշտպաններ, բայց նախագահի կողմից միայն եղավ փոքրիկ հայտարարություն, որտեղ ըստ էության որևէ կոնկրետ բան չկար։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական գործընթացները անշրջելի են, չպետք է որևէ մեկի մեջ երկմտանք առաջացնի, ոչ Հայաստանում, ոչ էլ նրա սահմաններից դուրս։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին, հետևաբար իշխանության ճյուղերը օրենսդիր, գործադիր եւ դատական պետք է արտացոլեն Հայաստանի ժողովրդի հավաքական կամքը եւ ծառայեն իրենց սահմանադրական նպատակներին։ Ուստի կոչ եմ անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին, անկախ զբաղեցրած հասարակական ու քաղաքական դիրքից եւ պաշտոնից, պահպանել հանգստություն եւ հանդարտություն, պահպանել սահմանադրությունն օրենքները։ Այս պահին աշխատանքային այցով գտնվելով արտերկրում, անընդհատ կապի մեջ եմ համապատասխան պետական մարմինների հետ։ Հորդորում եմ, որ սթափությունը եւ հանդուրժողականությունը գերակա լինեն այս օրերին։ Հաջորդ խնդրահարույց, այսպես օրինագիծը, որ եղավ, դա կապված էր Սամանդրական հանրաքվեի հետ եւ հիշում ես ինչ մեծ աղմուկ բարձրացավ, իրավաբանները նշում են, որ սա հերթական հակաիրավական գործընթացն է, որը կարող է տեղ ունենալ Հայաստանում։
Բայց ամեն դեպքում ազգային ժողովը ընդունեց այս փաթեթը եւ ուղարկեց նախագահի ստորագրմանը եւ այդ ժամանակ, եթե հիշում եք, շուրջ 132 իրավաբան, իրավապաշտպան, նախկին օմբուդսմենը դիմել էին նախագահին, ընտրագրով, ասես վերանայելու, մասնակիցների հետ քննարկելու ՍԴ-ի վերջապես ՍԴ դիմելու համար։ Այդ դեպքում, սակայն, ինչպես էս վերջին դեպքում այս անդրական փոփոխությունների մասով չշտապեց, այդքան առաջ ստորագրեց այս օրինագիծը, եւ այդ ընթացքում հույս ունեին շատերը, որ գուցե եւ ի վերջո կդիմի սահմանադրական դատարան դրա սահմանադրականությունը պարզելու համար նախագահ, բայց նույնիսկ մասնագետների հետ քննարկում չեղավ եւ արդյունքում ստորագրվեց։ Այս մասով Տաթև առաջարկում եմ հիմա լսել Արմեն Սարգսյանի վերաբերմունքը, կարծիքը նախագահի լիազորությունների եւ պարտականությունների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության նախագահ, ընդ որում արդեն իսկ ապրիլի 9-ից հետո խորհրդարանական Հանրապետության նախագահը, որի պարտականությունների ոլորտում ես նաև հասկանում եմ սահմանադրությունը, որ նախագահի պարտականությունը դժվարին օրերին կանել պետության ժողովրդի սահմանադրության կողքին։ Արի նկատենք, որ ինչպես այս տեսանյութում, այնպես էլ տարբեր անգամներ նախագահ Արմեն Սարգսյանը նշել է, որ պետք չի հանրությանը բաժանել տարբեր խմբերի, սևերի եւ սպիտակների, ընդ որում դա այո, այդ մասին խոսեց նաեւ նախագահը, եւ պետք չի սկսակցական պատկանելության մարդկանց թիրախավորել եւ առհասարակ մտահոգություններ էր հնչեցնում այս առումով, եւ խոսում էր այն մասին, թե ինչքան կարեւոր դերակատարում ունի նախագահը մարդկանց հասարակությանը համախմբելու առումով։ Ինձ համար պատիվ է, որ հանրապետության նախագահը առաջարկել է իմ թեկնածությունը քննարկել եւ այդպես բևեռացնել հասարակությունը, եթե այդ դուք եք առաջարկում, ուրեմն մենք դեմ կլինենք, որովհետեւ դուք եք առաջարկել, իսկ եթե մենք առաջարկենք, դուք դեմ կլինեք։ Մեր երկրում բոլոր կազմակերպությունները, կառույցները, կուսակցությունները, ազգային ժողովից դուրս պետք է սկսեն երկխոսություն։ Հակառակ դեպքում մեր հասարակությունը կմնա, կդառնա ավելի մասնատված։ Եվ ես հույս ունեմ, անկախ նրանից, ես կլինեմ նախագահ, ով լինի նախագահ, նախագահը այն անձը պետք է լինի, որ այդ ազգային երկրի ներսում եւ երկրի նաեւ դրսում այդ երկխոսությունը սկսի, որպեսզի չբաժանենք մեզ նորից սև, սպիտակ, հարուստ, աղքատ, այս կուսակցություն, այն կուսակցություն, հայաստանցից փյուրքահայ։ Շատ է բաժանված, մասնատված մեր ազգը եւ ժողովուրդ։ Իհարկե մենք նման գնահատականներ Տաթև լսել ենք Արմեն Սարգսյանից նաև իշխանապահությունից առաջ, իսկ այսօր նաև իշխանության ներկայացուցիչներն են ընդունում, որ ատելության մթնոլորտը, որն այսօր կա մեր երկրում, այսպես լուրջ խնդիրներ է առաջացնում։ Եվ բացի այդ սոցիալական հարթակներում, հա, ոչ կորեկտ բառապաշարը, այսպես արդեն վերահսկողությունից դուրս է եկել եւ տարածվել է իրական կյանք, եւ մենք տարբեր ականատեսենք նրանք տարբեր միջադեպերի, երբ քաղաքական դրդապատճառներից կամ քաղաքական ենթատեքստերով պատմված վիճաբանություններ, ծածկրտուքներ են լինում նույնիսկ, եւ սակայն չենք լսում նախագահի խոսքը, զսպվածության կոչը կամ ինչ-որ հորդոր նրա կողմից չկա։ Եվ սահմանադրությամբ գուցե շատ լիազորություններ նախագահին տրված չեն, այնուամենայնիվ, երբ նա նոր պետք է սկսեր պաշտոնավարել, միշտ խոսվում էր այն մասին, որ նա մեծ կապեր ունի միջազգային տարբեր հարթակներում, գիտելիքներ ունի, փորձ ունի, եւ այս ժամանակահատվածը բավականին այսպես երկար ժամանակահատված էր, որպեսզի մենք այդ ամեն ինչի արդյունքը կարողանայինք տեսնել։ Եվ ինչպես մեր բերած օրինակներում էր, հա, որ տեսանք տարբեր խնդրահարույց իրավիճակներում նախագահ Արմեն Սարգսյանի դիրքորոշումն ու որոշ դեպքերում նաև ուղերձները, դրանք այնքան ընդհանրական էին եւ ոչ կոնկրետ, այսպես ասեմ, նույնիսկ շատ դեպքերում խնդրին չառնչվող, հա, որ մեզ հաշվ նաև կարող էին շատ հանգիստ չլինել պարզապես այդ հայտարարությունը եւ այս ստեղծված իրավիճակը, այսպես չի ստեղծում այն գշիրը, որ կարող էր ունենալ նախագահի խոսքը հանրության շրջանում։ Եվ չնայած ինչպես ինքն է սիրում կրկնել, որ յուրաքանչյուր պաշտոնյայի գործչի գնահատականը տալիս է ժամանակը, ամեն դեպքում նա դեռ 5 տարի ունի պաշտոնավարման համար, բայց նաև նկատենք, որ 2 տարին եւս քիչ ժամանակ չէր։
իրականում եթե այսպես խորը մտածենք, գուցե նախագահի պաշտոնը այն պաշտոնն է, որի ժամանակ պետք է լինեն չեզոք հայտարարություններ, բայց երբեմն երկրի համար շատ կարևոր իրադարձությունների եւ դեպքերի ժամանակ այդ չեզոք հայտարարությունները ուղղակի չեն օգնում եւ հնարավոր է դրանց փոխարեն լինեն հայտարարություններ, դիրքորոշումներ հրապարակային, որոնք իսկապես տվյալ իրավիճակում որևէ օգուտ կտան, նաև հանրությանը։ Եվ շատ դեպքերում հենց այդ ժամանակ պետք է նախագահը իր ելույթներում հաշվի առնի նաև ժողովրդի հասարակության կարծիքը։ Եվ հիմա նայելով թե ինչպես է պաշտոնավարում նախագահը եւ ինչպիսի գործողությունների է դիմում ընդհանրապես իր պաշտոնավարման ընթացքում, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ նա ոչ թե ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության նախագահն է, այլ տվյալ իշխանության այսպես կցորդ նախագահը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք բարով եւ թարմ հիշողությամբ ցտեսություն։